Рафаэль Маркарян. Նոմա վալնա, հանդիսատեսի համակրանք, Սոնա Ռումենյանի եմ վահեց։ Սոնա, դու այս ամենի թով ոհով անցած և հաղթած անց ես։ Սրելի Սոնա, ինչ կմաղթես մեր վահեին։ Կմաղթեմ, որ երբեք չնահանջի, որովհետև այս ճանապարհը շատ բարդ է և խորթու բորդերը շատ-շատ են։ Ուզում եմ, որ երբեք չնահանջես ու միշտ նայես առաջ, ամեն ինչ քո մոտ կստացվի։ Բրավո, կեցեք, Սոնա և Վահե, ծափահարություններով մենք ճանապարհում ենք մեր հրաշալի զուգեր կերքած մասնակցին և Սոնային։